Մեր հյուրերին ճանապարհեցինք շատ սիրելի ու շատ սպասված, բայց շարունակում ենք մնալ երաժշտության ոլորտում. Այսօր լրանում է երաժշտագետ, կոմպոզիտոր, արգենտինական մշակույթի գերազանց գործիչ կոչման արժանացած Ալիսա Թերզյանի 89-ամյակը։ Եվ այո, թերթելով մեր Մատյանի էջերը, բարեկամներ, կանգ առանք հենց այստեղ, և մեր Մատյան այս շաբաթ նվիրված է հենց այս արժանավոր հայուհուն։ Կոմպոզիտոր դաշնակահար Ալիս Թերզյանը ծնվել է 1934 թվականի հուլիսի 1-ին Արգենտինայի Կորդովա քաղաքում։ Թերզյանը պատմել է, որ հայրիկը, մայրիկը, մեծ մայրիկը հայոց ցեղասպանությունից հետո ստիպված են եղել Արգենտինա գնալ։ Մեծ մայրիկը պատմել է, թե ինչպես են փախել ջարդերից։ Թերզյանը ակտիվորեն պայքարում է հայոց ցեղասպանության ճանաչման համար։ Նրա անունը բազմաթիվ անգամ հիշատակվել է մամուլում ոչ միայն որպես երաժիշտ, այլև հայրենասեր։ 1954 թվականին ավարտել է Բուենոս Այրեսի ազգային կոնսերվատորիայի դաշնամուրի բաժինը, 1958-ին ստեղծագործության բաժինը։ Վենետիկի Սուրբ Ղազար կղզում ուսումնասիրել է հայ միջնադարյան հոգևոր երգարվեստը։ Եղել է Գրուպո Ենկուենտրոս ժամանակակից երաժշտության համույթի հիմնադիր ղեկավարը։ Գրել է սիմֆոնիա, ջութակի և նվագախմբի կոնցերտ, ատմոսֆերներ դաշնամուրի զուգանվակ, կամերային անսամբլային գործեր և մոտետներ ձայնի և դաշնամուրի համար և շատ այլ գործեր։ 1972-ից բազմիցս հանդես է եկել Երևանում, Բուենոս Այրեսի կոնսերվատորիայի պրոֆեսոր է, Արգենտինայի կոմպոզիտորների միության քարտուղար, Հարավային Ամերիկայի ժամանակակից երաժշտության ընկերության նախագահը, Հարավային Ամերիկայի և Կարիբյան ավազանի երկրների միջազգային երաժշտական խորհրդի ներկայացուցիչը ՅՈՒՆԵՍԿՕ-ում, հայ երաժշտական գործադրություն ընկերության հիմնադիրը։ 1970 թվականին պարգևատրվել է Արգենտինայի կոմպոզիտորների միության մրցանակով, 1983 թվականին Հայաստանի կոմպոզիտորների միության Կոմիտասի անվան մրցանակով, 1992 թվականին հայ եկեղեցու Սուրբ Սահակ Սուրբ Մեսրոպ մեդալով, 1995 թվականին միջազգային երաժշտական խորհրդի Մոցարտ շքանշանով, և ունի շատ այլ պատվավոր մրցանակներ։ Արմինե Վրսոյան, Բարև Երկիր։